որպես նախկինում լրագրողական գործունեություն ծավալած անձ, մարդ, որը տեսել է ազգային ժողովում տարբեր սահմանափակումներ, տեսել է սահմանափակումներ մտցնելու փորձեր, մարդ, որը տեսել է, թե ինչպես են արգելում օթյակներում կրկին ինչ-որ ակցիաներ իրականացնել, բայց նաև տեսել է, թե ինչպես են լրագրողները այդուհանդերձ իրենց բողոքի ակցիաները կարողանում իրականացնել, իրենց ցանկացած հարց, ցանկացած պատգամավորի, այդ թվում նաև իշխանական պատգամավորներին հղել եւ որևէ խոչընդոտի, որևէ վիրավորանքի թևերից քաշքշելու այդպիսի տեսարանների ականատես չլինել, մարդ, որը տեսել է, թե ինչպես են ազգային ժողովի նիստերի դահլիճում լրագրողները ակցիա անցկացնում գազային պայմանագրի շրջանակներում, եւ հիմա այդ լրագրողներից մեկը իշխանական պատգամավոր է։ Եվ հիմա այն, ինչ ես տեսնում եմ այս իշխանությունների կողմից, որ արվում է, պարզապես ապշում եմ։ Իրենք ինչպես բոլոր ոլորտներում եւ բոլոր այսպես խոսքերում անում են այն, ինչ նախկինում ճիշտ հակառակը, ինչ նախկինում հայտարարել էին, այսինքն Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ մամուլը ազատ է ավելի քան երբևէ, բայց մենք հիմա ինքներս համոզվում ենք մեր մաշկի վրա, որ մամուլը երբեք այսքան անազատ չի եղել։ Իսկ իշխանության այսպիսի գործողությունները մի քանի հանգամանքով են պայմանավորված, մասնավորապես իրենք ունեն վախեր, ինչպես ասում են՝ գող սիրտը դող։ Մարդիկ հանձնել են հայրենիքը, մարդիկ հանցագործություն են թույլ տվել, մարդիկ շարունակում են հանձնել հայրենիքը, իրենց գրավոր կամ բանավոր պայմանավորվածությունների հիման վրա թշնամին կամած կամած առաջ է գալիս եւ այս իշխանությունների կողմից իրենց իսկ որակած կիրթ եւ կառուցողական ալիևին որևէ հակադարձում չի լինում։ Հակառակը, մի բան էլ ասում են, մենք դրական ազդակներ ենք տեսել եւ հիմա կգնահատենք այդ ազդակները եւ մեր համապատասխան եզրակացությունները կանենք։ Մարդիկ հանցագործություն են թույլ տվել եւ չեն ուզում պատասխանել տհաճ հարցերի կամ պարզապես այդպիսի պատասխաններ չունեն, այսինքն իրենք ուզում են այդ փափուկ բարձի պայմաններում աշխատել եւ որևէ լրատվամիջոց, որևէ լրագրող իրենց նեղություն չտա։ Իրենց այս լկտիությունը հասել է արդեն այն աստիճանի, որ իրենց բռնապետական այդ նկարտումները փորձում են կիրառել նաև պատգամավորների նկատմամբ։ Մենք տեսնում ենք, որ շատ դեպքերում նաև լրատվամիջոցները չեն կարողանում ֆիքսել, հա, օբյեկտիվ պատճառներով, թե ինչ է իրականում կատարվում նիստերի դահլիճում։ Խայտառակ մի պատկեր է։ Մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուր այլակարծություն կամ ընդդիմախոսական որևէ ելույթ իշխանական պատգամավորների կողմից արժանանում է ագրեսիվ պորտկման, վիրավորական արտահայտությունների, երբեմն նաև հայհոյանքների։ Եվ նաև խոսակցություններ արդեն կան, որ փորձելու են իշխանական պատգամավորներին ընդդիմության պատգամավորներին արգելել, որպիսի իրենց հետ հեռախոսներ տանեն նիստերի դահլիճ, որպիսի չկարողանան ֆիքսեն, թե ինչ է կատարվում։ Վլադիմիր Վարդանյանը հենց այդ խայտառակ ծեծկրտուքի ժամանակ ասում էր՝ դուք լրագրող եք, թե պատգամավոր եք։ Ես էլ Վլադիմիր Վարդանյանին ուզում եմ հարցնել, իսկ դուք ձեզ անձամբ եւ ձեր թիմակիցներին հարց ելեք, դուք պատգամավոր եք, թե մարդ ծեծող խուլիգան եք, որ եկել եք ազգային ժողովում եւ հարցակվում եք ընդդիմադիրների վրա, ու ավելին ուզում եք, որ մի բան էլ դա չֆիքսվի, այսինքն ուղիղ եթերը անջատում եք այդ պահին, լրագրողներին հեռացնում եք օթյակից եւ հիմա էլ ինչ որ տարբերակներ եք մտածում, որ այդ խատյառակ պատկերը որպիսի չֆիքսվի, ընդդիմադիր պատգամավորներն էլ իրենց հետ հեռախոսները ներս չմցնեն։ Առաջին այդպիսի միջադեպի ժամանակ ես իրականում չէի նկարահանել, որովհետեւ մտքովս անգամ չանցա, որ կարող է լրագրողներին օթյակից հեռացնեն, բայց արդեն երկրորդ անգամ, արդեն որ ես տեսա, որ իրենք հեռացնում են եւ ուզում են բան անեն, հա, պարտակեն իրենց այդ հանցագործությունը, ես ստիպված հանեցի հեռախոսս եւ սկսեցի նկարահանել, այդ թվում նաեւ լրագրողների խնդրանքով, որովհետեւ իրենք էլ էին ուզում հասկանային, թե ինչ է ներսում կատարվում։ Ամփոփելով ուզում եմ ասել, որ մենք միասնական ջանքերով պետք է պայքարենք եւ թույլ չտանք, որպիսի այս բռնապետական նկարտումները իշխանությունների եւ տվյալ դեպքում ազգային ժողովի նախագահի իրականություն դառնան։ Մենք էլ մեր կողմից հնարավորինս ամեն ինչով կաջակցենք եւ կօգնենք։